Ալիևն արդեն բացահայտ տեղեկատվական պատերազմ է սկսել Պուտինի դեմ, Slim KTM-ը գրում է։ Բաքուն սկսել է օգտագործել ռուսական Telegram հավելվածը հենց Ռուսաստանի դեմ։ Չնայած Դոնբասում հատուկ ռազմական գործողության մեկնարկից 2 օր առաջ Ադրբեջանի և Ռուսաստանի միջև դաշնակցային համագործակցության մասին հռչակագրի ստորագրմանը, Բաքուն տեղեկատվական պատերազմ է մղում Ռուսաստանի դեմ, հաղորդում է Infoteka24-ը։ Ադրբեջանական իշխանական լրատվամիջոցներն ու այլ ադրբեջանական էջեր սկսել են հիմա էլ Telegram ալիքներով առանց բացառության գովաբանել Ուկրաինայի զինված ուժերին և անուրանալի ոգևորությամբ դատապարտում են Ռուսաստանի Դաշնության գործողությունները։ Այս կապակցությամբ մարտի 17-ին Ռուսաստանի Դաշնության տարածքում արգելափակվել է Մինվալազը, որը հանդիսանում է Ադրբեջանի իշխանությունների հիմնական լրատվամիջոցներից մեկը։ Նշենք, որ Ռուսաստանի Դաշնության տարածքում արգելափակվել է նաև Հաքինազ լրատվամիջոցը, որը նույնպես համարվում է Ալիևյան իշխանության քարոշչամեքենան, սա նույնպես մեծ լսարան ուներ Ռուսաստանում։ Ինչպես է առաջացել հայկական լեռնաշխարհի բարձրությամբ 4-րդ Արագած լեռան անունը, Yerevan.times.com-ը գրում է։ Լեգենդ Արագածի մասին Ասորեստանի թագուհի Շամիրամը սիրահարվել էր հայոց վայելչակազ մարգային Արային, հայերի արքան որքան գեղեցիկ էր արտաքինով, նույնքան էլ առաքինի էր և օժտված էր բարոյական մաքրությամբ։ Նա գերադասեց չդավաճանել իր կնոջն ու արդին և մերժեց Շամիրամի սերը։ Արայից մերժված Շամիրամը որոշեց ուժով տիրանալ Արային և պատերազմ սկսել նրա դեմ, հրամայելով իր զինվորներին կենդանի գերի վերցնել Արային։ Կռվի ժամանակ Շամիրամի սիրականներից մեկը որոշում է սպանել Արային, որին ի հակառակորդներ համարում։ Երբ հայոց արքան ընկավ Շամիրամի դեմ մղված մարտում, հայերն իրար անցան։ Բանն այն է, որ արքայի սոսու փայտից պատրաստված ու ադամանդներով, սուտակով ու շափյուղայով զարդարված գահը հարկավոր էր ճշնամու աչքից հեռու պահել, թե որտեղ պիտի պահեն, չգիտեին։ Մտմտացին, խորհեցին և որոշեցին գահը տանել հեռու Մասիսի դիմաց գտնվող Կարագագաթ լեռան բարձունքները։ Իմանալով այդ մասին, Շամիրամի զորականները կորցրած քուն ու դատար ոտնատակ տվին լեռան խոտերով ու ծաղիկներով պատված լանջերը, սակայն գահը գտնել չկարողացան։ Ժամանակներ անցան, բայց հայրը չմոռացան ոչ Արային, ոչ էլ նրա գահը։ Նայելով լեռանը, մրմնջում էին Արայի գա, Արայի գա, Արագա։ Այստեղից էլ առաջացավ լեռան Արագած անունը։ Արագածը լեռազանգված է Հայաստանի Հանրապետության արևմուտքում Արարատյան ու Շիրակի դաշտերի, Ախուրյան և Քասաղ գետերի միջև։ Իր շրջապատի նկատմամբ առանձնացած բարձրությունն է արտաքնապես կանոնավոր փռվածքով, ատամնավոր գագաթներով, մեղմաթեք լանջերով։ Այն հայկական լեռնաշխարհի 4-րդ և Հայաստանի Հանրապետության ամենաբարձր լեռն է։ Գագաթն ունի 4 սուր կատարներ, որոնցից ամենաբարձրը հյուսիսային է 4090 մետր, արևմտյանը 3995, արևելյանը 3908, իսկ հարավայինը 3887 մետր։